Այո, որոշակի հաշվարկներ կա, կանխատեսումներ կա։ Կանխատեսումներ կա, որ այսպիսի կենտրոն կբավարարի Հայաստանի պահանջարկը մոտավորապես 120-130%։ Այսինքն, եթե երբոր կենտրոն աշխատի իր ամբողջ հզորությամբ, մենք ունենանք 20-30%-ի ծառայությունների արտահանման հնարավորություն։ Ուրիշ բան, որ պետպատվերի գումարից ելնելով և բնակության վճարմունքությունից ելնելով, մենք կանխատեսում ենք, որ կենտրոնը կարող է աշխատել լիարժե մոտակա 3-4 տարվա ընթացքում։ Հարցից հետևյալն էր, մենք ինչքան հիվանդների հոսք կկանխենք դեպի արտերկիր, որոնք գնում են արտերկրում բուժվելու։ Դուք գիտեք, այդպիսի ստատիստիկա չկա, ինչքան է դուրս գա։ Եթե չկա ընդհանուրը, ես չեմ կարա դուրս բերեմ նրա մասը, բայց մենք կանխատեսում ենք, որ առաջին տարի կենտրոնի բացման այստեղ բուժում և դիագնոստիկա կանցնեն մոտավորապես 500-ից 700 հիվանդ։